Gyurgyan Cascat. Tsankatsats hamematutsum mer oktin e. Բարձրացես։ Փաստին փոթերում շարունակում ենք հետևել միջազգային իրադրությանը։ Հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացն ակնհայտորեն մտել է փակուղի։ Իշխանական շրջանակներում կարծես թե չկա այն առաջվա միասնությունը, որ կար սահմանազատման եւ սահմանագծման հետ կապված, որովհետեւ վերջին օրերին տարբեր մեկնաբանություններ են հնչում դրա հետ կապված, մի թևը նշում է, որ սահմանազատման գործընթաց չկա, այս պահին որովհետեւ գործողություններ չեն կատարվում, եւ շատ հետաքրքրական է, որ նշում է այն թևը, որ անմիջական պատասխանատու է սահմանազատման եւ սահմանագծման հանձնաժողովում ներկայացված լինելու եւ այդ աշխատանքները համակարգելու համար, մի թևը նշում է, որ հնարավոր է, որ որովիցե պայմանագիրը չստորագրվի եւ առհասարակ սահմանի բաժանում չլինի, որովիցե պայմանագրով կա թեվ, որ նշում է, որ Տավուշի մարզի սահմանազատման գործընթացը սկսելու որոշումը կայացվել է պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի խորհրդով, ինչը ըստ էության զարմանալի է, որովհետեւ երբևէ եւ որովիցե երկրում գլխավոր շտաբը չի զբաղվում երկրի սահմանի գծմամբ եւ սահմանազատման աշխատանքներով, ինչևէ ակնհայտ է, որ գործընթացը մտել է փակուղի, ակնհայտ է, որ կան տարաձայնություններ իշխանական տարբեր թևերի միջև, սա նշանակում է, որ Ադրբեջանը անկասկած շտապելու է օգտվել այս հանգամանքից եւ այն տարածները, որոնք նա համարում է իրենը եւ որոնք որոշ շրջանակներ Հայաստանում չեն համարում հայկական, շտապելու է հայտարել այդ տարածների վերադարձի մասին եւ ակնհայտորեն ռազմական գործողություններ սկսելու պլաներ է մշակում։ Սա վկայում է այն կուտակումները, որոնք կան այսօր սահմանին եւ այդ կուտակումների վերաբերյալ պաշտպանության նախարարությունն էլ է բարբերաբար հայտարարություններ անում։ Բարբերաբար նաեւ հերքում է ադրբեջանական կողմի ապատեղեկատվությունը, թե սահմանին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը սադրանքներին դիմում եւ այլն եւ այլն։ Սակայն այս գործընթացին կարծես թե սկսել է մասնակցել նաև Եվրոպական Միությունը իդեմս իր դիտորդների։ Երեք հայկական մամուլում բավականին մեծ աղմուկ բարձրացավ այն բանից հետո, երբ Իջևանում գտնվող Եվրոպական Միության դիտորդական առաքելությունը նոյեմբերին հասնելու համար չէր օգտվել Իջևան նոյեմբերյան ավտոճանապարհից, ընդամենը 30 կիլոմետր ճանապարհի փոխարեն գերադասելով նոյեմբերյան հասնել Վանաձորով եւ Ալավերդիով, պատճառաբանելով, թե միգուցե դրանք վիճելի տարածներ են եւ Ադրբեջանը կարող է չգնահատել այս ամենը եւ նրան կարող է դուր չգալ, որ եվրոպացի դիտորդները մտել են տարածներ կամ անցնում են տարածքով, որոնք վիճելի են համարում։ Սա միանշանակ զարմանալի է, նվազագույնը, որովհետեւ այս դեպքում հարց է առաջանում ուղղված հենց եվրոպացի դիտորդներին, իսկ նրանք ո՞ր սահմաններով Հայաստանում են եկել դիտորդական առաքելություն իրականացնելու, կամ այն մանդատը, որ վերջերս տրվեց նրանց եւ վավերացվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից, ո՞ր սահմաններում է դիտարկում այդ դիտորդական առաքելության անցկացումը։ Եվ բավական չէ արդեն, որ եվրոպացի դիտորդները հանդես գան ըստ էության պրոադրբեջանական դիրքերից, քողարկված մեկու մեջ հայտարարություններ անելով, թե իբր իրենք տեղում են եւ Հայաստանի Հանրապետության կողմից կուտակումներ չկան եւ պարբերաբար հերքելով ադրբեջանական կողմի ապատեղեկատվությունը, սակայն ակնհայտորեն խաղալով նույն խաղը, ինչ որ այսօր թելադրվում է Ադրբեջանի կողմից, սա պատասխանն է պահանջում եւ Հայաստանի Հանրապետությունը, եթե ժամանակին բավականին կոշտ արձագանքեր դիտորդական առաքելությունից հաշվետվություն պահանջելով, թե ինչու նրանք հայկական կողմին տեղեկատվություն չեն տրամադրում, այլ տրամադրում են Ադրբեջանին, հիմա եվրոպացի դիտորդները իրենց նմանկետ չեն պահի։ Իսկ սա ակնհայտորեն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի շահերին դեմ գնացող գործընթաց է, գործողություններ են նրանց կողմից, ինչը պատասխան է պահանջում։ Առաջին հերթին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մակարդակով դիտորդական առաքելության ղեկավարը պետք է պատասխան տա այդ հայտարարության համար, վիճելի տարածք բառակապակցության համար եւ հայտնի, թե ումից է ինքը նման հրահանգսած, եւ միգուցե Ադրբեջանն է նրանց որդորում այլևս չօգտվել Իջևան նոյեմբերյան ճանապարհ հատվածից, եւ ինչ իրավունքով են մեր հայրենիքի 30 կիլոմետրանոց հատվածը դնում Կասկադի տակ եւ նշում, որ դրանք վիճելի տարածքներ են, միգուցե դուր չգան Ադրբեջանին, որ իրենք այդ տարածներով են երթևեկում։ Առհասարակ Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդին դուր չի գալիս նրանց այն գործելավոճը, որ նրանք իրականացնում են Հայաստանի Հանրապետությունը եւ այն իբր ծառայությունը, որ նրանք իրականացնում են, որովհետև այսքան ժամանակ ինչ նրանք գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում եւ իբր պարեկություն են անում հայ-ադրբեջանական սահմանին, որովհետեւ լուրջ միջադեպ կանխել չեն կարողացել, նրանք չկարողացան կանխել մեր դիրքապահների սպանությունը Կապանի հատվածում, երբ ադրբեջանցիները Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող դիրքի
դիրքերից գնդակոծել էին Հայաստանի պաշտպանության նախարարության դիրքերը, որի հետևանքով 4 հայ զինվորեր մահացել։ Նրանք չկարողացան կանխել 2021-2022 թվականի ագրեսիաները, ինչի համար նրանք այստեղ էին գտնվում, նրանք չկարողացան անգամ մի քանի անգամ ենք այդ մասին նշել, չեզոք գոտուս դուրս բերել հայ զինվորների մարմինները, որոնք այսօր էլ գտնվում են այդ հատվածներում։ Եվ դրանից հետո հույս կապել, թե եվրոպացի դիտորդները կարող են ինչ-որ լուրջ ազդեցություն ունենալ ռազմական էսկալացիա չթույլատրելու հետ կապված, կարծում ենք սինեն։ Այդ մասին նաև հայտարարում է Հայաստանի իշխանությունը, նշելով, որ սահմանների սահմանազատումը և այդ ադրբեջանական այսպես կոչված 4 գյուղերի վերադարձը դեռևս չի նշանակում, թե պատերազմ չի լինելու։ Հետաքրքիր տրամաբանություն է, այդ դեպքում ինչու ենք մենք առասարակ մտնում այդ գործընթացի մեջ, ոչ թե դրա փոխարեն պատրաստվում, տեղի բնակչությանը զինում, դիրքային առավելություն ստանալու համար գործողություններ իրականացնում է, սպասում ադրբեջանի կողմից ռազմական էսկալացիայի վերսկսման, եթե, ինչպես իրենք են նշում, ամեն դեպքում ռազմական գործողություններ սկսելու վտանգը մեծ է։ Սրանք հարցեր են, որոնք պատասխան են պահանջում և հիմա են այդ պատասխանը պահանջում։ Մյուս թեման, որը ես ցանկանում եմ անդրադառնալ, կրկին Եվրոպական Միության և առհասարակ բովանդակ արևմուտքի հետ կապ ունի։ Հիշեցնենք, որ ապրիլի 5-ին Բրյուսելում կայացավ Հայաստանի վարչապետի հանդիպումը Միացյալ Նահանգների պետքարտուղարի և Եվրոպական Միության ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենի հետ։ Եվ ինչպես և սպասվում էր, տարածաշրջանային տերություններից եղավ արձագանք։ Մոսկվայից եղավ արձագանք, սակայն արդեն Իրանն է պաշտոնապես արձագանքում, կոչ անելով Եվրոպական Միությանը և Միացյալ Նահանգներին հարավային Կովկասը չվերածել աշխարհակաղակական մրցակցության հարթակի։ Բացի այդ, ինչպես Իրանի ներկայացուցիչն է նշում, բոլոր հարցերը կարող են և պետք են լուծվեն 3+3 ձևաչափի շրջանակներում, նաև տնտեսական համագործակցության մասին կարելի է պայմանավորվել 3+3 ձևաչափի շրջանակներում։ Սա առաջին դեպքն է, երբ Իրանը անգամ տնտեսական ներկայացվածությունն է արևմուտքի այստեղ համարում անցանկալի։ Դրանից առաջ Իրանը միայն նշել էր անվտանգային խնդիրների մասին, հիմա արդեն նշում է նաև տնտեսական ներկայացվածության անթույլատրելիության և ոչ ցանկալի լինելու մասին։ Սա լուրջ արձակ է, որին մենք պետք է ականջարոր լինենք, որովհետև բազմից ենք այդ մասին խոսել։ Հնարավոր չէ հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագիր ստորագրել արևմտյան հարթակներում ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն, հնարավոր չէ խորացնել արևմուտքի հետ հարաբերությունները առանց տարածաշրջանային գերտերությունների կարծիքը նվազագույնը հաշվի առնելու, որովհետև հակառակ դեպքում տեղի են ունենալու գործընթացներ, որոնց նկատմամբ մենք չենք ունենալու վերահսկողություն, բացի այդ, այն արհավիրքը, որ կարող է մոտենալ ցանկացած պահի, առանց տարածաշրջանային գերտերությունների հետ համագործակցության մենք չենք կարողանալու կանխել, որովհետև մյուս կողմը ունի առնվազն տարածաշրջանային գերտերությունների հասկացվածությունը տեղի ունեցող գործընթացների նկատմամբ, ունի նաև բովանդակ արևմուտքի լրելային աջակցությունը, իդեմս այն զորնատեսակների, որոնք ամենօրյա ռեժիմով մատակարարվում են Ադրբեջանին։ Հիշեցնենք, որ մամուլում նաև տեղեկատվություն տարածվեց, որ Իտալիայում գտնվող ՆԱՏՕ-ի ռազմակայանից է Բաքուն ստանում զենք և ֆիքսվել էր նաև ինքնաթիռի համարը, թե որ ինքնաթիռով էր այդ զենքը տեղափոխվում Ադրբեջան։ Դրան գումարած նաև առանձին եվրոպական երկրների հետ Ադրբեջանի խորացված հարաբերությունները, նաև ռազմատեխնիկական բնույթի դրան գումարած Ստոլտենբերգի հայտնի այցը տարածաշրջան և վերջինս Ադրբեջանը որակեց իբրև ՆԱՏՕ-ի դաշնակից պետություն և շնորհակալություն հայտնեց ՆԱՏՕ-ի անդամ 8 երկրի գազով մատակարարելու համար։ Ահա սա է բովանդակ արևմուտքի համար ամենից ցավոտ խնդիրը՝ անխափան գազի մատակարարումը, իսկ թե ինչ կլինի տարածաշրջանում, ինչ կլինի առաջին քրիստոնեություն ընդունած ժողովրդի հետ, քրիստոնյա Եվրոպային և քրիստոնյա արևմուտքին, ըստ էության դա չի էլ հետաքրքրում և անկեղծ ասած չի էլ հետաքրքրել, պատմությունն է դա ցույց տալիս և բոլոր դրվագներում մենք ականատես ենք եղել, որ քրիստոնյա լինելը չի խանգարել արևմուտքին խորացնել հարաբերությունները Թուրքիայի և Ադրբեջանի հետ, և հիմա կարծես պատմությունը կրկնվում է շատ մեծ ճշգրտությամբ։ Մենք պետք է սրանից դասեր քաղենք և հասկանանք, որ իհարկե դիվերսիֆիկացնել պետք է, սակայն պետք չէ քաղաքականություն վարել մեկը մյուսի հաշվին, որտեղ դրանից լուրջ խնդիրներ ենք ունենալու։ Վերջի թեման, որին ցանկանում եմ անդրադառնալ, կրկին կապ ունի արևելք արևմուտք դիմակայության հետ։ Պեկինում է գտնվում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովը, ով արդեն հանդիպել է չինացի իր գործընկերոջ հետ, ինչպես նաև նրան ընդունել է Չինաստանի ղեկավար Սի Ցզինպինը։ Եվ
Լավրովը հետաքրքիր է ուշագրավ հայտարություն է անում, նշելով, որ Չինաստանը եւ Ռուսաստանը ամեն ինչ պետք է անեն եւ անում են արդեն, որպեսզի խանգարեն բովանդակ արևմուտքի դեմս Միացյալ Նահանգների կողմից ծրագրերի իրականացմանը Եվրասիա մայրցամաքում։ Ակնհայտ է, որ տարածաշրջանային մրցակիցները, ինչպիսիք են Ռուսաստանը եւ Չինաստանը, մի կողմ են դրել իրենց տարաձայնությունները ընդդեմ ընդհանուր վտանգի, որ իրենք զգում են արևմուտքից։ Սա իհարկե մեկնաբանությունների տեղի կարող է տալ եւ կարծիքների բազմազանություն կարող է եւ պետք է ապահովի, որովհետեւ փորձագետների մի մասը սա վտանգ չի համարում, մի մասը համարում են։ Հիմա մեր խնդիրը ներկայացնում ենք այն, ինչ որ արվել է եւ ասվել է Պեկինում, սա բավականին լուրջ ազդակ պետք է լինի բոլորին, որովհետեւ այսօր արդեն Ռուսաստանը եւ Չինաստանը կարծես սկսում են սինխրոնիզացնել, համապատասխանեցնել եւ համաձայնեցնել իրենց քայլերը, և կարծես ստեղծում են ընդհանուր ճակատ։ Հիմա դեռևս տնտեսական առումով, որովհետև արևմուտքն անընդհատ մեղադրում է Չինաստանին, Ռուսաստանին օգնություն տրամադրելու համար, և նաև նրանում, որ այն գազը, որ արևմուտքը հրաժարվեց գնել, պայթեցնելով հյուսիսային հոսք 1 և 2 գազատարները, Չինաստանը ողջ ծավալով գնում է ըստ էության Ռուսաստանի բյուջեն ապահովելով հսկայական ֆինանսական միջոցներով։ Եվ հիմա տնտեսականից բացի կարծես քաղաքական մեծ ճակատ են կազմում ընդդեմ արևմուտքի եւ ընդդեմ Միացյալ Նահանգների, սա լավ բանի չի տանելու եւ լավ բանի մասին չի խոսում։ Սա նշանակում է, որ արևելք արևմուտք արճակատումը գնալով ավելի է հաստկանալու, իսկ դրա արդյունքում փոքր պետություններն են լինելու ամենից դժողը, այդ թվում նաեւ Հայաստանը։ Հիմա արդեն մենք մեր վրա զգում ենք այդ ամենը, տնտեսական առումով ավելի է իրավիճակը լարվելու, եթե արևելքը եւ արևմուտքը չկարողանան իրար հետ լեզու գտնել, եւ մեր խնդիրն է հարաբերությունները պահպանել բոլորի հետ, նորմալ հարաբերություններ, չզայրացնել որևիցե աշխարհակաղակական կենտրոնի, փորձել բոլորի հետ ունենալ համաչափ հերավորության վրա թեկուս հարաբերություններ, սակայն ոչ իհաշիվ Հայաստանի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հայ ժողովրդի շահերի։ Այս թեմաներն էին, որոնց այսօր ես ցանկացա անդրադառնալ։ Այսօր այսքանն է, շնորհակալություն, կհանդիպենք եթերում։